Բարև ձեզ, իմ անունը Նարինե է, ես 19 տարեկան եմ, եկել եմ Ուկրաինայից, ու շատ եմ ուզում մասնակցել ձեր պրոյեկտին։ 9 տարեկանից պարում եմ Ուկրաինայում, ու արդեն 10 տարիա զբաղվում եմ լատինոամերիկան բարերով։ Նարինե ջան, Ուկրաինայից եկել, հասել ես ստեղ, որ ինչ անես։ Որ մասնակցեմ։ Իսկ ինչ պարես ներկայացնելու։ Այսօր ներկայացնելու եմ սամբո։ Սամբոն մարզաձև է, հա? Սամբա է։ Սամբա երևի նկատի ունեի, հա? Թե չէ սամբո այդտեղ գորգեր պետք, հատուկ մարզահաքուստ։ Եվ համազգեստ եմ ձեզի ուրիշ։ Երի մեզանից մեկն էլ դիմացած։ Օլիմպիադան սկսել է ակտուալ թեմա, սամբոյի ուղարկենք մեր աղջկան։ Այստեղ պարի շոու է, հա, մենք պետք է պարենք։ Դե պատրաստ ես։ Այո։ Կտրեմ երաժշտություն։ Բանը ռուսական ինքնավստահություն եմ զգում քեզանից եւ բեմում կարողանում ես ուկրաինական ուկրաինական ինքնավստահություն եմ զգում եւ բեմում կարողանում ես տարածել քո ուրույն ոճը տեսակը ինձ շատ հյութալի թվացիր դու հա հետաքրքիր էր լատինամերիկյան ոճում սակայն չգիտեմ կազմվածքդ արդյոք պատրաստ է ժամանակակից ոճում կամ դասական ոճում Անկեղծ ասած, ինչ որ ես տեսա ու պատկերացրեցի քեզ մյուս տեսակներում, չգիտեմ ոնց կպարես, ուղղակի ես պատկերացրեցի, ես քեզ տեսա նախագծում։ Հետագայում դու բազմաթիվ խնդիրներ ունես լուծել, նախ պիտի ապացուցես, որ մյուս տեսակները կարող ես սարել, պիտի նիհարես անպայման, չնայած մտահոգից ուզեց կնիհարես, դա փաստա։ Ես կարծում եմ Եվ պետք է այստեղ երևի բնակարանի հարց լուծես, որ մնաս չգնաս, հա։ Նայնի ջան, ասացվածք եւս մի հատ նորից ասեմ, որ ասում են ավելի հեշտ է նստել շպագատ, քան դիետայի վրա նստել։ Դրա համար աշխատի հորինումը ասացվածքին։ Աշխատի նման ասացվածքին։ Աշխատի, որ մի քիչ քո վրա աշխատես նիհարելու շատ լավ ապակա կունենաս պարային։ Նոր այո թե ոչ։